Ինչ ես կարծում, հնարավոր է, որ գետակը կանգ առնի։ Կարդանք տեսնենք, թե գետակն ինչ է ասում այդ մասին։ Հովանես Թումանյան. Ուր ես վազում այդպես արագ, այդուկ այդ առ սիրուն գետակ։ Կանգ առ, խաղանք ես ծառի տակ։ Չէ, փոքրիկս, գնամ պիտի։ Տես ջաղացը գյուղի մոտի, պետք է ուշ տամ, որ պտտի։ Ցածն էլ հովտում անուշահոտ, ինձ են մնում ծաղիկ ու խոտ, հոգնած, ծարավ, տավարն ու հոտ։ Դե տեսնում ես, մնաս բարով, ճամփաստանաց հազար գործով, դադար չունեմ ես մինչև ծով։ Ում է դիմում փոքրիկը և ինչ պատասխան է ստանում։ Ինչու չէր կարող սպասել և զրուցել գետակը։ Ինչ գործեր է կատարում գետակը։ Նկարիր գետակի անցած ճանապարհը, պատմիր այդ մասին և քո պատմությունը վերնագրիր։ Բառը ափի մեջ։ Ջաղաց, բանաստեղծության մեջ կա երեք բարդ բառ։ Այդպես, ջաղաց, անուշահոտ։ Անուշահոտ և այդպես բառերի կազմությունը պարզ երևում է, անուշ և հոտ, այդ և պես։ Իսկ ինչ կազմություն ունի ջաղաց բառը։ Աղաց բառն անմիջապես աչքի է ընկնում, մնաց ջն, պարզվում է ջաղացն էլ ջուր բառից է մնացել։ Բառի գրական ձևն է ջրաղաց, բարբառներում ռն դուրս է ընկել և բառը դարձել է ջաղաց։ Բաժություն 1. Գետի օրինակով պատմիր քո գործերի մասին։ Հիշիր, կուժ քեզ ասեմ, կուլա դու լսիր։ Բաժություն 2. Խմբավորիր իմաստով մոտ բառերը և գրիր։ Քո կազմած յուրաքանչյուր խմբի բառերը հոմանիշներ են։ Ահռելի, վիթխարի, բարեկամ, ազգական, մաքուր, հստակ, մեծ, խոշոր, մերձավոր, ազգակից, ջինջ, վճիտ։ Բարեկամ, ազգական, մերձավոր և վիթխարի բառերը չորսն էլ իրար հոմանիշներ են։ Բաժություն 3. Բանաստեղծության մեջ գետակ բառն ինչ բառերով եք բնութագրվել։ Արտագրիր և գրիր դրանց հոմանիշները։ Բանաստեղծության մեջ գետակին բնորոշել է հեղինակը կայտար, սիրուն բառերով։ Կայտար աշխուժ, սիրուն գեղեցիկ։ Բաժություն 4. Շարունակիր, կաղնի, կաղին, այսինքն տրված է ծառը, մենք պետք է գրենք այդ ծառի պտուղը։ Նռնենի, նուր, նշենի, նուշ, վազ, խաղող, թթենի, թութ, ընկուզենի, ընկույս, տանձենի, տանձ։ Բաժություն 5. Ըստ նկարների կազմիր նախադասություններ, օգտագործելով ափ բառի տարբեր իմաստները։ Օրինակը տրված է. Մայրական ձեռքի ափը ջերմ է, հորդառատ ջուրը քանդել էր գետի ափը։ Եկեք մենք էլ կազմենք։ Փոքրիկը ձեռքի ափը պարզեց դեպի պապիկը, ով նրան կոնֆետ տվեց։ Գետի ափին երեխաները պատրաստել էին մի փոքրիկ փայտե տնակ։ Հիշում ես, մայր սագը թևերով էր պաշտպանում իր ձագերին։ Իսկ այժմ եկեք տեսնենք, թե իշուկն ինչպես է պաշտպանվում կարկուտից։ Գենադի Ցիֆերով, կարկուտը։ Երբ կարկուտ էր գալիս, իշուկը միշտ թաքնվում էր, չէ՞ որ կարկուտը ցավեցնում է։ Այս անգամ էլ նա կարկուտից թաքնվեց, բայց հանկարծ մտածեց. «Ես նստած եմ տնակում ու կարկուտն ինձ չի ցավեցնում»։ Բայց տնակին ցավեցնում է, չէ՞։ Պիտի նրան պաշտպանել կարկուտից։ Իշուկը բարձրացավ տանիք և տնակի վրա պահեց իր անձրևանոցը։ Այսպես լավ է, մտածեց իշուկը, բայց հանկարծ նորից մտածեց. «Հիմա կարկուտն ինձ չի ցավեցնում, տնակին էլ չի ցավեցնում, բայց անձրևանոցին երևի ցավեցնում է, ի՞նչ անեմ»։ «Քո կարծիքով, ի՞նչ կանի իշուկը»։ «Անխելք իշուկ», փնփնթաց արջուկը, «բոլորին կարկուտից երբեք չես պաշտպանի, հաստատ ինչ-որ մեկին նա կցավեցնի»։ «Եթե այդպես է», ասաց իշուկը, «թող ինձ ցավեցնի»։ Եվ նա անձրևանոցի վրա
կտուր կապեց և սկսեց կտուրի վրա վազվզել, պաշտպանել նրան կարկուտից։ Վերջապես կարկուտը կտրվեց, արջուկը սեղմեց իշուկի ականջն ու ասաց. «Դու շատ բարի ես»։ «Ինչ ես ասում, ինչ ես ասում»,- ականջները թափտալով ասաց իշուկը։ «Ես պարզապես բոլորին խղճում եմ»։ Պատմիր իշուկի կատարած գործողությունները։ Ըստ պատմվածքի դեպքերի հաջորդականության, օգտվիր նկարից։ Մտածիր և հիմնավորիր, իշուկն անխելք էր, բարի, խղճով, միամիտ, վախկոտ, թե համարձակ։ Պատմիր քո կատարած բարի գործերից մեկի մասին։ Բարժություն 1. Շարունակիր։ Բարձրանալ, իջնել, լավ, վատ, շատ, քիչ, բարի, չար, անխելք, խելոք։ Տրված բառերը և քո գրած բառերը հականիշներ են։ Վարժություն 2. Վանդակների փոխարեն տեղադրիր ընդգծված բառերի հականիշները և ամբողջացրու առածները։ Քիչ խոսիր, շատ լսիր, փոքրից սկսիր, որ հասնես մեծին։ Խելոքին 1 ասա, անխելքին 1001։ Լավ է գիտունին գերի լինել, քան անգետին սիրելի։ Վարժություն 3. Ընդգծված բառերը փոխարինիր հականիշներով և ստացված զվարճալի պատմությունը գրիր տետրում։ Շոգ աշուներ։ Հագնված ծառի վրա մնացել էր մի թարմ տերև։ Փչեց մեղմիկ քամին։ Այդ տերևն էլ բարձրացավ վերև։ Նրան տեսավ մեծ ու վախկոտ մրջյունը։ Մրջյունը մտավ տերևի վրա։ Այնտեղ թաց էր ու ցուրտ։ Վարժություն 4. Ըստ նկարների գտիր հականիշ բառազույգեր։ Ցերեկ գիշեր, գիտուն անգետ, ուրախ տխուր։ Այսպիսով, մինչև դու քեզ նեղություն չտաս, ուրիշին լավություն չես կարող անել։ Դու ծանոթ ես աշնան հրաշագործություններին, դրանցից մեկի մասին է այս բանաստեղծությունը։ Համո Սահյան։ Մի անգամ քեզ ծառ զգա, կացինդ սրելուց առաջ։ Տերևը։ Արդեն իջնում է եղյամը սարին, ցուրտ քամին արդեն քաղաք է մտնում, բայց համառում է մի տերև ծառին, արդյոք դրա մեջ նա ինչ է գտնում։ Երևի գիտի, որ կընկնի դողով, մամուր կդառնա մամրած մի քարի, և ուզում է, որ թեկուզ մի օրով իրենով աշնան կյանքը երկարի։ Ինչ կդառնա տերևը, երբ ընկնի ծառից։ Ինչու տերևը չէր ուզում ընկնել, բացատրիր վերջին երկու տողերի իմաստը։ Բարժություն 1. Երևի գիտի, որ կընկնի դողով տողում, ինչ է նշանակում դողով ընկնել արտահայտությունը։ Քամուց տատանվել, վախվորած ընկնել, ափսոսալով ընկնել, զգույշ ընկնել, սարսռալով ընկնել։ Այս բացատրություններից որն է քեզ առավել համոզիչ թվում։ 2-3 նախադասությամբ հիմնավորիր ընտրությունդ։ Վարժություն 2. Կարդա բանաստեղծությունը և համեմատիր տերևը բանաստեղծության հետ։ Տերևաթափ։ Տերևաթափ է աչքերիս առաջ, ներկացող ծառն է հոգոցներ հանում, ու դեռ պահում է տերևներ կանաչ, ու կամաց-կամաց դեղին են դառնում։ Վերջին տերևն էլ դեղին կդառնա, ու ջերմ կփարվի ճերմակող հողին։ Գետնին տերևի հևքը կմնա, իսկ տերևի մեջ արևը դեղին։ Նիկոլայ Շահնազարյան։ Վարժություն 3. Փոխակերպում։ Մի տար փոխելով վատից ստացել են հականիշը՝ լավ։ Վատ, վար, լար, լավ։ Դու էլ նույն ձևով ստացիր փակ և սուր բառերի հականիշները։ Փակ, բակ, բաց, սուր, մուր, մութ, բութ։ Վարժություն 4. Հորինիր մի հեքիաթ աշնան տերևի մասին։ Վարժություն 5. Կարդա և սովորիր։ Մութ իմաստ ունեցող բառերը կոչվում են հոմանիշ բառեր։ Հակառակ իմաստ ունեցող բառերը կոչվում են հականիշ բառեր։ Աչքի առաջ. Եղյամ, տերևաթափ, հոգոց, հևք։ Շարունակենք բացել բնության հրաշք թերթիկները
Եվ տեսնենք, թե որտեղ էր ծնվել քեզ արդեն ծանոթ ժիր ու կայտար գետակը. Վիկտոր Խմելինսկի, Սարը. Սարը դեռևս փոքրիկ էր, մի բլուրի չափ. Այդ պատճառով էլ նա լսում էր մեծերին. Մեծերը մեծ սարերը, փոքրիկ սարին շուտ էին քնեցնում. Իսկ իրենք դեռ երկար ժամանակ կարմրին էին տալիս խոսում արձագանքով. Ինչ լավ է իրենց համար, մտածում էր փոքրիկ Սարը. Ոչինչ, ես էլ մի օր կմեծանամ. Բոլոր մեծ սարերը հայտնի էին և նույնիսկ նշանավոր, նրանց ուսումնասիրում էին, լեռնագնացներ էին բարձրանում նրանց վրա, նրանց գագաթներին դրոշներ էին ամրացնում, լուսանկարվում էին. Իսկ փոքրիկ Սարը ասացինք չէ, որ ընդամենը մի բլուրի չափ էր, բայց նա մեծերին այդ պատճառով չէ, որ նախանձում էր. Նա նախանձում էր մեծ սարերի հավերժական ձյունե կատարներին, նա ցանկանում էր նշանավոր դառնալ և պաղպաղակ ունենալ. Քո կարծիքով մեծ սարերն ինչպես էին քնեցնում փոքր սարին։ Ինչու էին մեծ սարերն ավելի ուշ քնում և երկար ժամանակ կարմրին տալիս։ Ինչ էր երազում և ինչ էր ցանկանում ունենալ փոքրիկ Սարը։ Ըստ քեզ, փոքրիկ Սարի ցանկությունը երբ կիրականանա։ Հորին իր մի պատմություն, թե ինչպես փոքրիկ Սարը նշանավոր դարձավ։ Վարժություն 1. Մարդու բերան, կրակի բերան, մկրատի բերան, մարդու գլուխ, սոխի գլուխ, Սարի գլուխ բառակապակցություններով կազմիր նախադասություններ։ Նկատեցիր դու բերան և գլուխ բառերը տարբեր իմաստներով գործածեցիր նախադասությունների մեջ։ Մարդու բերանը ուտելու համար է։ Տղան կանգնած էր կրակի բերանին։ Մկրատի բերանը սուր է։ Մարդու գլխում շատ գիտելիքներ կան։ Սոխի մեկ գլուխը բավական է ճաշ պատրաստելու համար։ Սարի գլխին իջել է ամպը։ Վարժություն 2. Արտագրիր բնագրի առաջին պարբերությունը, հատկանիշ և գործողություն ցույց տվող բառերը փոխելով իրենց հականիշներով։ Փոխվեց նախադասությունների իմաստը։ Եկեք փորձենք։ Փոքրիկ, մեծ, մեծը կդառնա փոքր, երկար, կարճ, կփոխենք միայն այդ երեք բառերը, որովհետև դրանք էին հատկանիշ ցույց տալիս։ Վարժություն 3. Տետրում գծիր խաչ բառը, գտիր տրված բառերի հականիշները և լրացրու, ընդգծելով սյունակում։ Ընդգծված սյունակում կստանաս մի բառ. Նոր, հին, փակ, բաց, նուրբ, կոպիտ, նուրբ բիրտ, արագ, դանդաղ, լայն, նեղ, անգետ, գիտուն, սխալ, ճիշտ։ Հրաշք էր, չէ, որ սարերն էլ գիտեին մտածել, խոսել, երազել, նույնիսկ պաղպաղակ ուզել։ Հիմա տեսնենք մրջուններն ինչ են ասում խնձորի մասին։ Մեր փնտրածը հայրենիքի ներսում է, հարազատ ու սրտամոտ մեր բնաշխարում։ Արևշատ Ավաքյան։ Ում համար է խնձորը։ Ինչ դարձա ես վերջապես, սաղարթի միջից ինքն իրեն հարցնում է կարմրաթուշ խնձորը։ Իմ բերքն ու բարիքը, շշնջում է ծառը, իմ բերը, մրմնջում է ճուղը, իմ ավարը, պսպսում է քամին, իմ կերակուրը, ճղճղում է կաչաղակը։ Ինչ դարձա ես վերջապես, նորից է հարցնում կարմրաթուշ խնձորը, տերևների միջից շուրջը նայելով, վերև ելած իմ երազը, ասում է հողը, իմ անմահական պտուղը, ավելացնում է երկինքը, իմ գլխին կախված փորձանքը, խոտերի միջից ձայն է տալիս մրջյունը, իմ կյանքն ու կացարանը, պատասխանում է որդը ներսից։ Ըստ ստեղծագործության հերոսների, ինչ է խնձորը։ Իսկ ըստ քեզ, ինչ է խնձորը։ Խնձորի մասին կարծիքդ ասա այլ հերոսների միջոցով։ Օրինակ՝ հյութ քամիչի։ Վարժություն 1. Կազմիր նախադասություններ, բռնել բառն օգտագործելով տարբեր իմաստներով։ Երեխան բռնել է մայրիկի ձեռքը։ Քարերի վրա մամուռ է բռնել։ Վարժություն 2. Գտիր ավելորդը և գրիր դրա հոմանիշները։ Մեծ, խոշոր, վիթխարի, աժդահա, հսկա, ահագին։ Ավելորդ է ամբողջ բառը։
Ամբողջի համար հոմանիշ կարող են լինել բոլոր, ընդհանուր բառերը։ Հետաքրքիր է, հիշում ես, ես պատմվածքի հեղինակը Վիլյամ Սարոյանն է։ Ամերիկահայ Արամ Սարոյանը Վիլյամ Սարոյանի որդին։ Այսպիսի մի բանաստեղծություն է գրել խնձորի մասին։ Վարժություն 3. Լուծելով առաջադրանքները լրացրու խաչբառը։ Ընդգծված սյունակում ստացված բառով արտահայտված առարկայի մասին կազմիր հանելուկ։ Բառաղյուսյակ։ Բառերի տառերը խառնված են իրար, գտիր բառերը։ Չորրորդը կլինի սալոր։ Երկրորդը. Ինքը մի հատիկ, իսկ ներսում ունի տարվա օրերի քանակով հատիկ։ Դա նուռն է։ Փոխակերպում. Տանկ, գանգ, գանձ։ Այսպիսով, ամեն մեկն աշխարհին նայում է իր աչքերով։ Ամեն մեկն ունի իր տունը։ Իսկ դու գիտես, թե որն է ծիտիկների տունը։ Պատմիր։ Ռազմիկ Դավոյան։ Ախ, ինչ լավ բան է լինում, երբ որ լավ բան է լինում։ Ծառ նորորում, շորորում, ծաղիկներ է թափում ցած։ Ծառի ճերմակ շորերում ծիտիկներ կան հիացած։ Հիացել են նրանք տես ծառի օրոր շորորով, ճյուղերի մեղմ քնքշությամբ նրանց ճերմակ շորերով։ Եվ ճյուղերն էլ երևի հիացած են ծտերով, որ լցրել են ծառն ամբողջ ծլվլոցի ստերով։ Սակայն ինչու ստերով, գուցե ճիշտ են ասում մեզ, որ գեղեցիկ ոչ մի տուն չկա կյանքում ծառի պես։ Մի ծիտիկը մի ծառին 1000 սենյակ ունի տես, պատուհանից դուրս գալիս ու մտնում է դռնից ներս։ Սենյակների մեջ բազում խաղ է անում նա անվերջ, դրսի ծաղիկ չի բերում, ծաղիկն աճում է տան մեջ։ Ծառ նորորում, շորորում, հեքիաթներ է թափում ցած։ Ծառի ճերմակ շորերում ծիտիկներ կան հիացած։ Եվ հայտնի է ծառն ինքն էլ հիացած է ծտերով, որ գլուխը լցնում են անուշ, անուշ ստերով։ Նկարագրիր ծիտիկների տունը։ Ծիտիկներն անուշ, անուշ ստեր են ծլվլում, օրինակ, որ գեղեցիկ ոչ մի տուն չկա կյանքում ծառի պես։ Ըստ բանաստեղծության, ուրիշ ի՞նչ ստեր են ծլվլում նրանք։ Ինչ հեքիաթ էր պատմում ծառը։ Վարժություն 1. Բանաստեղծության մեջ ծառ նորորում, շորորում հեքիաթներ է թափում ցած, ծիտիկները ծլվլում և հեքիաթներով լցնում են ծառը։ Ինչ հեքիաթներ են թափվում ծառից, հորինիր և պատմիր։ Հիշում ես, մի բաց նամակ ամենքին։ Հիմա մեր ծիտիկ Ճնճղուկյանը ծաղկած ծառի վրա է։ Ինչ նամակ կգրի նա, պատմիր։ Ըստ նկարների լրացրու խաչբառը, ընդգծված սյունակում կկարդա թռչունների թագավորի անունը։ Պատմիր այդ թռչուններից մեկի մասին, սա ինքնուրույն կանեք։ Ծիտը ճմբան ծերին, ծտիճը տիճիտը ծուռ։ Հրաշք է, չէ՞, որ ծաղկած ծառն էլ կարող է մեկի տունը լինել։ Ստուգիր ինքդ քեզ։ Ըստ նկարների որոշիր, թե որ ստեղծագործություններից են այս դրվագները։ Քանի որ բոլորը մեր անցած դասերից են, ինքնուրույն կգտնեք։ Վարժություն 2. Ըստ ցանկության, ընտրիր 2 նկար և միավորելով ստեղծիր պատմություն։ Քո ընթերցած դասանյութերում ինչ հրաշքների հանդիպեցիր, որն էր ամենազարմանալին, պատմիր ընկերոջդ։ Դու քայլում էիր հրաշքների միջով, այնտեղ տեսար բարի գործեր կատարող հերոսների, երազող հերոսների, անտառային հոգսերով ապրող հերոսների, փոխակերպվող հերոսների, որ ստեղծագործություններում հանդիպեցիր նրանց։ Կազմիր նախադասություններ, որոնց մեջ թերթ, աչք, ակ, լեզու բառերը օգտագործվեն տարբեր իմաստներով։ Եկեք փորձենք։ Գրքի թերթերից նրան էին ժպտում հերոսները։ Ծաղկի թերթերի վրա մի գեղեցիկ թիթեռ էր։ Աչքի տակ ունենալով նախորդ փորձը, նա այլևս չգնաց այդ ճանապարով։ Փոքրիկի աչքերը շատ գեղեցիկ էին։ Մատանու ակը կարմիր էր։ Զամբյուղը լի էր ակն ու մարգարիտով։ Հայոց լեզուն գեղեցիկ լեզու է։ Երեխան լեզու ցույց տվեց անծանոթին։